Ողջույն բոլորին, հիմա ցույց կտամ մի քանի հնարավորություն, սոցիալական հնարավորություն մեր on-sheet կայքից, ուրեմն գնանք հոսք։ Հոսքը մեր news feed-ն է։ Ահա, այստեղ կարող ենք ինչ-որ բաներ share անել, հա, ինչ-որ text եւ text-ից բացի նաեւ ահա կարելի է նկարներ share անել, հա, կարելի է ինչ-որ ծայնային file, ինչ-որ տեսանյութ share անել, հա, այս ներքևի ձախմասում գտնվող իկոնաներով։ Ահա, այստեղ կարելի է նայել ընկերներին, հա, թե ովքեր են քո ընկերները, խմբեր է կարելի ստեղծել ու խմբերում ներգրավել, ով է քո անունը նշել, հա, այստեղ օրինակ, ահա, Սևակը եւ Վարդը ընկերներ են։ Սա էլ Վարդն է։ Իրա պրոֆիլի նկարը նորից, հա, գրանցվել, հա, իրա նկարն է դրել։ Ահա, սա ես իրա նկարին եմ պատասխանել, ասենք թե բանի Twitter-ի նման, հա, ասենք թե tag ես անում, հանրային կարելի ասենց ինչ որ մեսեջներ գրել, իրար պատասխանել, հա։ Ահա, ով որ իրա իսկական անունով, իսկական նկարով է, էս կապույտ բանն է ստանում իրա անվան կողքը, հա, որը որ համապատասխանում է այդ verified բանին, որ ես user-ը իսկական է, եւ կարելի է ցանկացած ինչ որ ստատուս նյութ, հա, ասենք թե աստղիկով favorites արքել հավանելուն համարժեք ինչ որ բան։ Սա էսպես ու այստեղ անդամներ էջի ներքևում, հա, աջ մասում, այս սլակով երբ որ բացում ենք, կա նաև խմբեր, ավելացել են խմբեր, կարելի է ստեղծել խմբեր ու խմբերի մաս դառնալ, հա, օրինակ անգլերեն սովորողներ, այստեղ նոր խումբ է, հիմա ես կփորձեմ հրավիրել այդ խումբ մեր նոր անդամին, ընդ որում խմբում նաև կա վիդեո կոնֆերանս անելու, հա, on-line հանդիպելու ու տեսազանգով հենց խմբի ներսում շփվելու հնարավորություն, բադիմիցնա եւ դոքսեր կա, հա, փաստաթղթեր բան անելու հնարավորություն, եւ հիմա ես invite կանեմ մեր նոր անդամին։ Իմ ընկերներից, ահա, Martin Plus send invites, ահա, send. Invitation sent. Ես ուղարկեցի, հիմա ինքը կարա միանա մեր խմբին, երբ որ խմբում մարդիկ են լինում արդեն, իրանք կարան այս BuddyMeet-ի շնորհիվ online conference-ներ անեն, ասենք անգլերեն սովորողներ են, միասին անգլերեն տնայիններ անեն իրար հետ, հա, ասենք շատ հավես ինչ-որ հնարավորություններ են։ Եվ նորից profile-ների բաժնում կարելի է գնալ իմ edge-ը, հա, եւ իմ edge-ում, ահա, ֆոնին էլ կարելի է cover picture դնել, հա, պրոֆիլի նկար, հետևի ֆոնի նկար, այդ ամեն ինչը կարելի է կառավարել։ Այստեղ սիրտիկները տենում եք, սա բան է, երբ որ ամեն օր մարդը գալիս է, մտնում է, հա, երբ որ ակտիվ աշխփում է ինքը, մերսի, հա, ոնց որ աչոկներա, որի անունը ես դրել եմ մերսի, ամեն օր ինքը կարա ստանա մի մերսի կամ երկու մերսի, անկախ նրանից թե ինչ գործողություն է ինքը անում, հա, երբ որ ինչ որ մերսիների քանակ ես հավաքում, ստանում ես ինչ որ անակնկալ, որի մասին չմասի։ Այստեղ, ահա, կա activity, թե ինչ ես դու անում, հա, profile-ը բուն, քո profile-ը կարաս նայես, notification-ներ, թե ով է քեզ ինչ որ բաներ գրել, մեսեջներ կարաս գրես, հանրային մեսեջներ, մասնավոր փակ մեսեջներ, հա, քանի ընկեր ունես, խմբերը, նկարներ կարաս բանանես, հա, gallery-ս արկես, փաստաթղթեր,
այստեղ կա պարգևատրում եւ ձեռքբերում, հա, դա էլ sense աճում է սուսայտի մեջ որպես անհատ, ահա կարելի է change profile photo եւ change cover image, հա, այս նկարները բանանելու համար եւ edit կարելի է անել profile-ը։ Եվ վերջում ցույց տամ կուրսերի բաժինը, այստեղ մենյուի մեջ, հա, գլխավոր ու կուրսեր միանգամից։ Սա էլ մեր կուրսերի հեքիաթային էջը, այստեղ ունենք աշխատել PowerPoint-ով, սեռականություն, ինքնաճանաչում, առատության մտածողություն ու անգլերեն աճի համար, հա։ Ամեն կուրս անցնելուց կարելի է ստանալ սերտիֆիկատ, որը որ կարելի է ցույց տալ ապակա գործատուներին, դա բարձրացնում է, ասենք, աշխատանքի ընդունվելու հնարավորությունը, նաև մարդուն է տալիս ինչ-որ ինքնավստահություն։ Այս էլ մեր կուրսերը համեցեք, ասենք, թե ցանկացած կուրս կարելի է բացել, նայել, թե ինչից է բաղկացած, այստեղ ունենք overview, հա, թե կուրսը ինչի մասին է։ Եվ curriculum, այս curriculum-ը արդեն ամբողջ կուրսն է, թե ինչա մեզ սպասվում։ Հիմա նորից հետ գնամ կուրսի բաժին, մի հատ փոքր անցույց տամ, այստեղ եթե անդամ չես, հա, սայտի անդամ չես, չես կարա ինչ-որ մեկնաբանություն թողնես ընդհանրապես, իսկ ով որ սայտի անդամ է, այստեղ ներքևում կարա իր կոմենտները, ցանկությունները, կարծիքները գրի ու ըստ դրա էլ նոր կուրսեր կավելացվեն, նոր կոնտենտ կարարվի։ Ահա մի ամիս անդամությունը վեբսայտին արժե 3000 դրամ, որի մեջ մտնում են այս բոլոր կուրսերը։ Եվ լրացուցիչ 4000 դրամի դիմացել մտնում է սերտիֆիկատը։ Կամ կարելի է 6 ամիսով անդամագրվել, ամիս 2500 կլինի այդ դեպքում, այսինքն 15000 դրամ ու 6 ամսով է անդամագրվում, ու այդ դեպքում սերտիֆիկատները կեսկին է դառնում 2000 դրամ, կամ մի տարով է անդամագրվում, ամիսը 2000 դրամ է տալիս, բայց միանգամից մի տարվա գումարը, ու այդ դեպքում բոլոր սերտիֆիկատները անվճար է։ Ուրեմն սա այսօր մեր մոտ ամսի 12-ն է, 12-ի դրությամբ ունենք 3, 4, 5 կուրս եւ անդադ կուրսերը շատանալու են։ Օրինակ PowerPoint-ով աշխատելու մեջ կա նաեւ լոգոների հետ աշխատելու մի դաս, ինչպես պատրաստել լոգոներ PowerPoint-ով, հա, շատ արժեքավոր ու օգտակար ու գործնական հմտություններ են, որ շատ գործատուներ ուրախ կլինեն, որ իրանց աշխատողները ունենան այդ տեսակ հմտություններ։ Այսքանը լավ եղեք։